Պետրոս, ես արդեն հայերից պրծել ես, անցել ես Աղդամի թուրքերին։ Բայց մարդը գրել էր, ասում էր, Աղդամը իմ հայրենիքն է։ Ընդ Ալեն Սիմոնյանի հետ նկար էին հրապարակել իրանց հայրենիքից։ Հետո ասին Աղդամը Ադրբեջանը, այսինքն իրանք Աղդամի թուրք են էլ է փաստորեն, տենց հաստասում։ Ընդ պարոն Պապիկյան, բան դե նուռ էիք քաղել, ձեր այգիներն էր, թե գողություն էիք արել, ում այգիներից էիք գողություն արել, թե ձեր այգին, բայց եթե ձեր այգիներն ա գողություն չեք արել, բա հիմա նուռը չեք եթում, ջրեք, 2017 թվականին մենք փող հավաքինք, ընդ ոռոգման համակարգ արինք, մամա գնա ջրի, տես ինչ է լավ այդ նուռը, բան։ Հա, Պետրոս, ախ, էս շատ ուժեղ հյուր է, էսի գիտես, չէ՞, Ադամի թուրքը լելուց բացի, նաև 16 թվի ապրիլյան պատերազմի մայիսյան մասնակից ա եղել ու դրա համար Գարեգին Նժդեհ մեդալով ա պարգևատրվել էս փառահեղ զորականը։ Ընդ գիտես չարե, փոս ա փորե։ Բա մա չես ուզում հիմա գնաս այդ քո փորած փոսը տենաս, այդ փոսը կա, չկա, կարող է պետք է լինի մի հատ մտնես մեջը, հողը տաս վրեն, ապահով, ընդ քո համար մտնես այդ հողի տակ, պաշտպանվես քո հայրենիքում, հա՞։ Թե ասենց ինչ ուզես կարաս անես, էն էլ անես, էս էլ անես, զինվորականի դանակը արես, հետո լես պաշտպանություն, ամեն ինչ կարելի է քեզ։ Հիմա դու ինչ ես, մենք ինչ, դու ռազմական հանցագործ ես, դավաճան ես, ինչ է այս մարդը, Պետրոս։ Հեսա կպարզենք, լավ, հեսա կմշակենք, սա կպարզվի։